Այսօր երկրին շատ մարդիկ տարբեր բաներ են ընտրում, բայց Իրանին նրան, ում բաժինը տերն է, եւ այդ Իրանն էլ մենք ենք, փարտիրոջից։ Ես չորեքշաբթի օրը անդամական պաշտամունքին այս նյութի մասին որոշակի խոսեցի, ուզում եմ այսօր նորից մի քիչ այդ ուղությամբ խոսել։ Մի կարևոր բան, որ այսօր ասեմ, Սուրբ Հոգին համատեղել էր մեզ բոլորիս, Եվ ինչի մասին, որ այսօր խոսվում է Տիրոջը սիրելու, Տիրոջ սիրո մասին, ավետարանի մասին, ապաշխարության մասին, փառ Տիրոջը դրա համար։ Եվ Սուրբ Գիրքը ասում է, ով լսելու ականջ ունի, թող լսի։ Երանի են մարդին իրոք, որ լսում է եւ այդ լսածները կյանք է դարձնում։ Ցավոք, շատ մարդիկ կան, գիտեն, լսել են, իմանում են, բայց ոչ մի փոփոխություն չի տեղի ունենում այս մարդկանց կյանքի մեջ։ Եվ այս մարդիկ կարող են տարիներ շարունակ գալ եւ գնալ, ցույց տալ անունով կոչվեն հոգեվոր, բայց ոչ թե հոգեվոր կյանք ապրեն, այլ հոգեվոր կյանք խաղան։ Եթե կհիշեք, փոքր ժամանակ երեխաները խաղում էին, չէ՞, մենք խաղում էինք, ասենք կլաս էինք խաղում, 7 քար էինք խաղում, չէ՞, այնտեղ տարբեր, որ մի քիչ մեծացանք, ճղլաստի էինք խաղում տղեկով, հիմա ասենք խաղում էինք, Եվ այդ խաղը, երբ որ վերջանում էր, ամենքը գնում են իրենց տուն։ Այսօր էլ շատ մարդիկ կարող են գալ եկեղեցի, հաղալ հավատացյալ, հաղախող հոգևոր, խաղան, ապրեն, այդ կյանքը խաղան, բայց Աստված այդ խաղը չի ուզում։ Աստված կենթանի անձնավորություն է, աչքեր ունի, տեսնում է, վերան ունի, լսում է, եւ ականջ ունի, լսելով ուզում է, որպեսզի մենք էլ լսենք իրեն եւ խոսեմ ես հետ։ Այստեղ ինձ մոտ վերջը մենք պետք է աղոթենք, չորեքշաբթի օրը, եթե հիշում եք, Մեր նինել քույրիկը խնդրել էր, որ աղոթենք իր քրոջ տղան Ֆրանսիայից, իշխանիշեմ։ Հա, եւ քանի օր էր ջերմության տենդը չէր թողում։ Հենց որ աղոթեցինք, գրված անմիջապես մենք այստեղ աղոթեցինք, Տերը լսեց, հենց այնտեղ Ֆրանսիայում այդ ջերմության տենդը թողած ու այդ երեխան բժշկվեց։ Ո՞վ արավ սա, ժողովուրդ ջան։ Մեր Աստված ամենակարող է, մեր Աստվածը սահման չունի, մեր Աստվածի համար չափ, վայր, գոյություն չունի, որտեղ բոլորը նա ձեռքերի մեջ են։ Եվ դրա համար թող Սուրբ Հոգին օգնի մեզ, որ մենք իրոք այդ մեր Աստծո հետ խաղ չանենք, մեր Աստծո հետ կատակ չանենք, լուրջ վերաբերվենք, սիրելի եղբայրներ, քույրեր, որտեղ այս կյանք իրականություն է, լուրջ է, բայց ցավոք սրտի նորից եմ ասում, որոշները խաղում են եւ խափվում են իրենց կյանքի վերջի ընթացքում։ Թող Սուրբ Հոգին օգնի մեզ, որ ոչ թե մենք խաղանք, այլ իրոք Քրիստոսի հետ, այդ կենթանի Աստծո հետ հաղորդ լինենք։ Իմ հիմնական խոսքը պետք է լինի Մարկոս Ավետարան առաջի գլուխ 14-15 համարները։ Նորից եմ կարդում մեզ համար բոլորիս Մարկոս Ավետարան առաջի գլուխ 14-15 համարներ։ Եվ Հովանեսը մատնվելուց հետո Հիսուսը եկավ Գալիլեա, քարոզում էր Աստծո թագավորության ավետարանը եւ ասում, թե ժամանակը կատարվել է, Եվ Աստծո թագավորությունը մոտեցվել է, ապաշխարեցեք եւ հավատացեք ավետարանին։ Այստեղ քուրեր եղբայրներ, մի քանի կարևոր դրույթներ կա, որ հակիրճ ես պետք է անդրադառնամ, եւ որից հետո մենք վերջին պետք է աղոթենք հիմնական նրանց համար, որոնք որ սաղոթքի կարիքն ունեն։ Տեսեք ինչի ասում առաջին, ասում է Տեր Հիսուսը, երբ որ եկավ Գալիլեա, քարոզում էր Աստծո թագավորության ավետարանը։ Մենք բերեք մի փոքր լանայինք, ինչ է իրենից ներկայացնում թագավորություն։ Այսինքն թագավորություն, երկիր, պետություն, առաջ թագավորներ էին, կոչվում էին թագավորություններ, օրինակ այսօր Անգլիան, Իսպանիան, Ճապոնիան, իրանց երկրներում կան թագավորներ, թագուհիներ, եւ որոնք կոչվում են պես ինչ թագավորական պետություն, առաջներում բոլոր երկրները թագավորներն էին ղեկավարներ, բայց գիտեք որ այս երկիրը, այս ամբողջ տեզերքը, թե Ամերիկան, թե Ռուսաստանը, թե Եվրոպան, թե Չինաստանը, թե Հայաստանը, պետքա բոլորն էլ անցնեն, պետքա վերանա այս երկրները, այս թագավորությունները, գիտեք թե չէ, եթե չգիտեք իմացեք, Դանել Մարգարեության
երկրորդ գլխի 44 համարի մեջ այսպես է ասում, որ մի թակավորություն պիտի վեր կենա, եւ այդ թակավորությունը պիտի բոլոր թակավորություններին ավերի, եւ այդ թակավորության տարածքն ու տիրույթները ոչ մեկին չի դրվելու, ասում բոլորը պետք է վերանան, եւ նա պետք է աճի ու բարձրանա մի անշարժ թակավորություն, հավիտենական թակավորություն, որ այդ թակավորության ժառանգը ես եմ եւ դու ես։ Մարմնավոր թակավորության համար մենք մեր երկրի համար պայքարում ենք, ծառայում ենք, այո, ճիշտ ենք անում ու պիտի անենք, մեր երկիրն է, մեր բնակավայրն է, մեր ազգն է, մեր ժողովուրդն, ամեն ինչ անում ենք, բայց մեր հավիտենական թակավորության համար, որ մենք գնում ենք, ինչ ենք անելու։ Դեր Հիսուսն ասում է, մոտեցել է այդ երկնքի թակավորությունը։ Գիտեք, մենք երանելի ժողովուրդ ենք, որ այդ անշարժ թակավորության զավակները, բնակիչները, որդիները դառնալու իրավունքը դու ու ես ունեմ, դա երանություն է։ Գիտեք, ամեն մարդի հետ հնարավորությունը տրված չէ։ Ես մեկ-մեկ խորում եմ իմ մեջ, ասում, Տեր Աստված, բա որ եթե ես առաջի դարում քրիստոնյա լինեի, Ներոնի ժամանակ ես լեի հոգևոր, ինչ էր լելու իմ հալը։ Գիտեք, ինչքան մարդիկ մորթվեցին, ինչքան մարդիկ նահատակվեցին, առուշների գուբեր են գան, ինչքան մարդիկ խաչվեցին, բայց Քրիստոսին չուրացան։ Կարող է, եթե ես ընդեղը լեի, ասում, քելոնից բետարել է, ես էլ դավաճան էի։ Համար Աստված գիտի ում, երբ, որտեղ է դրել։ Մենք չգնանք շատ հեռուն, մի 30, 40, 50 տարի առաջ, մեր խորհրդային հանրապետության մեջ, գիտեք, քուրեր եղբայրներ, ինչքան եղբայրներ և ինչքան քույրեր, նույնիսկ քույրեր, բանտեր նստեցին, Սիբիրները մահացան, նահատակվեցին Հիսուսի անվան համար։ Կանայք Հիսուս Քրիստոսի համար խորհրդային միության երկրի մեջ նստեցին, մորթվեցին, նահատակվեցին, բանտերից շատերը տուն չդարձան։ Ինչ այս մարդիկ, ինչու համար են իրանց կյանքը տալիս։ Որովհետև այս մարդիկ հավատացել էին ու գիտեին, որ այդ անշարժ թակավորությունը մոտեցել է։ Այս մարդիկ հավատում են, որ կյանքը այս երկրի վրա սա չէ, այս երկրավորը չէ, այս ժամանակավորը չէ, այս մարմնավորը չէ, այլ մի հավիտենական կյանք կա, որ անշարժ է, որ հավիտենական է, որ այդ թակավորությունը չի անցնելու, եւ այդ անշարժ թակավորության թակավորը սիրո աղբյուրն է, հավիտենական քո հայրն է, ու նա ոնց որ կաս քեզ սիրում, ներում ու սպասում է, ահա թե ով է քո Աստվածը։ Եվ դրա համար Հիսուսը այդ արքայության ավետարաններ կարոզում, ասում է, ժամանակը մոտեցել է, ժամանակը մոտեցել է, այդ թակավորության ավետարաններ կարոզում։ Այսօր եղբայրներ քուրեր, շատ բաներ են կարոզում մարդիկ, այսօր շատ ինչ նորություններ ասես, ինչ գաղափարներ ասես, ինչ ծրագրներ ասես մարդիկ կարոզում են, բայց փառք Տիրոջ է, որ այս ամբոնից կարոզում է խաչյալ Քրիստոս, որ այդ բոլոր քարոզածները կարող են մարդին բարիկեցիկ դարձնել, կարող են մարդին նյութական ինչ-որ հաջողություն բերել, կարող են մարդին ժամանակավոր ինչ-որ կյանքի մեջ չակերտներով էս երկրավոր հաջողություններ բերել, բայց փառք Տիրոջը, որ այս ամբիոնից քարոզում է խաչյալ, հարուցյալ Քրիստոս, անշարժ հավիտենական թագավորի թագավորության մասին, դրա համար փառք Տիրոջը, որ մենք այսօր լսում ենք եւ այդ թակավորության ժառանգորդներն ենք եւ այդ ավետարանի լուրը մենք հնարավորությունն ենք լսելու օրհնյալ Տիրոջ անունը, եւ ասում է, ժամանակը կատարվել է, Աստծո թակավորությունը մոտեցել է։ Գիտեք, Եբրայեցիս թղթի մեջ երբ որ կարդում ենք, ասում է, այս ժամանակների համար շատերը փափագեցին, շատերը ցանկացան, բայց այս հնարավորությունն ան չտրվեց։ Գիտեք, եղբայրներ քուրեր, այն հնարավորությունը, որ այսօր ես ու դու ունենք, շատերը այս հնարավորությունը չեն ունեցել ու չունեն։ Ես հեռու չգնամ, մի 30 տարի առաջ, մեր հենց Վանաձոր քաղաքի մեջ, երբ որ 63 թվականին սկսեց մեր եկեղեցին, ստեղ Հայաստ Կիրովականի մեջ, Վանաձոր քաղաքի մեջ, մեր ավակ եղբայրները, տարիքով քույրերը, գիտեք ինչ տառապանքներով էին ասնում, ինչ չարչարանքներով էին ասնում, ինչ տեղերում էին ժամանակ անցկացնում, որ պաշտամունքներ անցկացնեն, որ հավաքվեն իրար այդ Քրիստոսին փառավորեն։ Մարդիկ բարձանում էին անտառներ, մարդիկ գնում էին գերեզմանատներ և տարբեր տեղեր, բայց իրանց հավատքը պահում էին։ Բայց այսօր փառք Տիրոջ է, ամենք ստեղ 400-ից ավել մարդ համարյա 500-ին մոտիկ նստած եք, մեզ մարդ տակ, ջերմ, առուկ, փառուկ, ամեն ինչ նորմալ, և ոչ մի բանի կարիք էլ չունենք, հանգիստ, մեզ մարդ բազմոցին նստած, բայց ժողովուրդ ջան, այդ մարդիկ չեն ունեցել, և այսօր մեզ համար երանելի ժամանակներ ա տերը դրել,
մեզ համար երանելի հնարավորություններ ա տվել։ Ես հիշում եմ այն ժամանակ փոքր էի դեռ, պատանի երիտասարդ էի, կային քույրեր, տարեց քույրեր 80 տարեկան, 70 անց, որ չէին կարող քալել, չալիկներով մի կերպ, բայց գնում էին այս մարդիկ։ Ոտքով գնում էին, կիլոմետրեր էին բարձանում, այս մարդիկ գնում էին, որ Քրիստոսի այդ սերը վայելել էին գիտեն, բայց այսօր շատ մարդիկ իրանց տանը նստած, մի հատ առիթ են փնտրեմ, մի հատ պատրվակ են փնտրեմ, մի հատ ինչ-որ պատճառ են փնտրեմ, որպեսզի չգնան հավաքույթի։ Վայ աղջիկս տունա եկել, այսօր ո՞նց գնամ հավաքույթի։ Վայ հարևանս ինձ այցելել ա, մի բաժակ սուրճ պետք ա խմենք, ո՞նց գնամ հավաքույթի։ Այս մարդիկ խաղում են քրիստոնություն, այս մարդիկ Քրիստոս կյանքի հետ հաղորդ չեն։ Քրիստոսին հանդիպած մարդը, սիրելիներ, նա իր կյանքն էլ չի խնայում։ Եղբայրը օրինակ բերեց Պողոսից, ես էլ օրինակ եմ բերում մեր եղբայրներից։ Գիտեք, երբ որ մեր Լուսաոքի Դավիթ եղբորը, մեր Պավել եղբորը մեր եղբայրներին խորհրդարանության ժամանակ դատում էին, այս մարդիկ, այս դատավորը ինքը դատում էր, գիտեր, որ ինքը պատվեր ա կատարում։ Այս մարդը գիտեր, որ պատվեր ա կատարում, վերևից կուսակցական հրաման ա եկել, պետք անպայման պատժեն, որովհետև վախում էին։ Խրուշչովը հայտարարել էր, որ 80 թվականին խորհրդարանության մեջ ընդամենը մի հավատացյալ պետք ա մնա, այն էլ թանգարանում։ Այսօր ինքն է թանգարանում չմնաց, բայց ոչ թե մի այլ ամբողջ խորհրդարանության մեջ հզոր Քրիստոսի զորքը կա, պետք է մնա, որտեղ այդ զորքը հավիտենական է, այդ թագավորություն անշարժ է։ Երբ որ եղբայրներին դատում էին, այս դատավորը ինքն էլ գիտեր, որ պատվեր ա կատարում, բայց այս մարդը ստիպված դատում էր։ Եվ երբ որ որոշում են եղբորը, ասում են, գիտես, քեզ պետք ա ասկան նստացնենք, եղբայրն ասում ա, չէ, Պավել եղբայրը, մյուս եղբայրներն ասում են, չէ, մենք պետք նստենք, որտեղ մեր ախպերը երեխեք ունի, այս դատավորը ապշում ա, ո՞նց։ Եղբայրները իրանց կյանքը դնում են իրանց եղբոր համար։ Այս է թագավորության զավակը, այս է Քրիստոսին հանդիպած մարդը, որ իր կյանքը հուրանում է, որ իր կյանքը ամեն բան դնում է, որտև գիտի, որ Քրիստոսը իր համար իր կյանքն ա դրել։ Բայց այսօր մենք այդ ավետարանից շատ ենք հեռացել, ժողովուրդ ջան։ Այսօր մեր ազգը թեև կոչվում ա քրիստոնյա, այսօր մեր ազգը թեև Քրիստոսի անունն ա կրում, բայց ցավոք սրտի այդ Քրիստոսից միայն մնացել ա անունը այս ազգի ժողովրդի վրա։ Բայց Տերն ուզում ա, որ մենք հանդիպենք այդ կենթանի Քրիստոսին։ Այս ավետարանը այսօր հասել ա մեզ, այս ավետարանը շատ նեղություններով, շատ տառապանքներով, շատ չարչարանքներով անցել ա, ասեմ ձեզ, աշխարի մեջ ամենաչարչարված, ամենատառապած, ամենաշատ նեղություններով, դժվարություններ անցկացած գիրքը այս ավետարանն ա։ Այս ավետարան ուզեցել են վերացնեն, ոչնչացնեն, բայց ովքեր որ ուզեցել են, իրանք վերացել են, իրանք ոչնչացել են, իրանց տեղն էլ չկա, բայց այս ավետարանը հավիտյան հաստատ ա, օրհնյալ ա Տերը, որտով այս ավետարանը, ինչպես եղբայրը հիշեցրեց, սա մարդի խոշ չի, սա մարդը չի գրել, սա երկրի ու երկնքի արարիչ Աստված իր ամատով գրել ա, իր հոգով գրել ա, իմ ու քո փրկության համար։ Դրա համար Հիսուսն ասում ա, ավետարանին հավատացեք, ժամանակը մոտեցել ա, սիրելիներ, և դրա համար թող Սուրբ Հոգին օգնի մեզ, որ այդ ժամանակը կատարվել ա մեզ համար, և այդ թագավորությունը հասել ա մեզ։ Ինչ է պետք մեզ այդ թագավորություն մտնելու համար։ Աստված ոչինչ չի ուզում մեզանից, ընդամենը մի բան, ասում ա, ապաշխարեք ու ինձ հավատացեք։ Ուրիշ ոչինչ չի ուզում Աստված քեզանից, ինձանից ոչինչ չի ուզում, միայն մի խոսք ասեմ, ապաշխարեք ու հավատացեք ինձ։ Ինչ արժանակ եմ ապաշխարել, քուրեր եղբայրներ։ Երբ որ խոսում ենք ապաշխարության մասին, ցավոք սրտի շատ-շատ մարդիկ, թեկուզ հոգևոր կոչվածներ, այսօր դա համարում են հին առասպել, այսօր դա համարում են հին խոսքեր, այսօր դա համարում են առաջի դարին խոսքեր, որ արդեն 21 դար անցել ա, որ այդ խոսքերը իզուր ա, բայց իրականության մեջ միայն ապաշխարությունն ա, միայն ապաշխարած մարդն ա, որ կարող ա երկինք մտնել։ Ինչ արժանակ եմ ապաշխարել, ես ակիրճ ուզում եմ սրա մեկնությունը տալ։ Ապաշխարող մարդ ապաշխարել նշանակում ա, որ պետք ա մարդը 180 աստիճանի տակ փոխվի, իսկ ինչպես ա դա տեղի ունենում։ Մարդը առաջինը ինքը, երբ որ հասկանում ա, որ ինքը ով ա, ինք իրան ա գալիս, ինքը հասկանում ա, որ ինք ես երկրի վրա հավիտենական գոյ չէ, որ ես երկիրը ժամանակավոր է, որ ես երկիրը ինչ որ իրեն տվել է խապկանք է, որ ես երկրի վրա ինչ որ կա, մի օր պետք է անցնի, և ինքն ես երկիրը պետք է թողնի, և այստեղից գնա։
Եվ ես մարդը հասկանալով այդ հասկանում եմ որ ես երկրավոր կյանքը որ ինքը ապրել է ու ապրում է դասոդ եմ թշնամությունը որտեղ ես երկրավոր կյանքի մեջ ինքը ապրում է մարմնավոր կյանք իզ մարմինը հոգուն է հակառակ հոգին էլ մարմնին եւ ես մարմնով ապրելով ես մարդը աստծո օրենքի աստծո սիրո աստծո խոսքին հակառակ ընդդրություն է կատարում եւ ես հասկանալով հասկանալով գիտակցելով որ ինքը սխալ կյանք ապրեմ զղջում է իր արծի համար եւ հասկանալով աստծո սերը մեծություն ես մարդը խոնարհվում է չի նայում իր շրջապատին չի նայում որից է մեկին այլ նայում աստծո խոսքին եւ իր արծի համար զղջալով խոնարհվում է տիրոջ առաջ շատ հաճախ երբ որ մարդը զղջում է սիրելներ սատանան ես մարդին ասում է գիտես դու էլ փրկություն չունես դու այնքան բաներ ես արել Այնքան այլանդակություններ է սարել, էլ քեզ պրծում չկա, դա խապկանք է սիրելներ, չկա մի այդպիսի մեղք, չկա մի այդպիսի անօրինություն ամբողջ տեզերքի մեջ, որ կարող լինի կանգնելու Հիսուս Քրիստոսի մի կաթիլարյան առջև, դրա համար երկրորդը մարդը զղջում է իր արածի համար, երսում է մարդը խոստովանվել ու ասում է Տեր այո ես մեղավոր եմ, այո Տեր ես այսքան ժամանակ, այսքան տարի քեզանից հեռու եմ ապրել Թեգուս իմ վրա եղել է քո անունը հայ քրիստոնյա, բայց ես քրիստոս կյանք քեզ չեմ ճանաչել։ Ես զղջում եմ իմ սխալների համար։ Ես իմ մեղքերի համար ողբում եմ, որ մինչև մի անրել եմ։ Եվ երրորդը թողում եմ արդեն այս մեղքերը։ Խոստովանվելով, զղջալով թողում եմ մեղքը։ Եվ որոշում եմ, որ այդ այսու ոչ թե ապրի այդ մեղավոր կյանքը, ոչ թե ապրի մեղքի մեջ մարմնավոր կյանքը, այլ ես մարդը որոշում եմ, որ դառնա Աստծուն։ Եվ իրա որոշումով սմա ապրել աստուն հաճելի կյանք, սմա աստուն հաճելի խոսքով ապրել, եւ ես մարդ իրա կյանքի մեջ հաջողություն ա գտնում։ Թեև շատ հաճախ մարդիկ սմ են այս մարդկեքի մասին վատ կարծիքներ խոսել, հա բասմա, նա յալա թող գնա, են անարագեն, գող է սենը։ Ես երբ որ այդ սիրքը տեսա մի քանի շաբաթ առաջ, ասեմ ձեզ, Ես չեմ ասում, որ անառակները, մարդասպանները երկինք պիտի գնան, չէ, ասում խոսք ասում, որ չեն գնալու, բայց ես առաջինը տեսա, որ Տերն ասում էր բոլոր դատողներ, բոլոր չարախոսներ, բոլոր կեղծավորներ, բոլոր ստախոսներ, բոլոր բամբասողներ, բոլոր տրտնջացողներ ու տարբեր մյուս մարդիկ դուրս, սիրելիներ, մենք պետք է հավատանք ավետարանին ու մենք պետք է ապաշխարենք, այո, քուրս ու ախպերս, ժամանակը մոտեցել է, Եվ մեզանից ոչ մեկը չգիտի իր վաղճանը երբ, որ վարկյանին պետք է լինի։ Դրա համար մենք պետք է հավատանք ավետարանի խոսքին։ Իսկ Տեր Հիսուս ասեց, ով որ ինձ կհավատա, ինչպես գիրքը կսե, նրա փորից կենթանի ջրի աղբյուրներ պիտի բխեն։ Հավատանք Հիսուսին, հավատանք իր խոսքին եւ ապաշխարենք, որտեղ մենք այս երկրավոր թագավորության քաղաքացիներ չենք։ Այո, ես ուրախ եմ Պարծենմել ենք շատ ժամանակ, ասում եմ, հայ եմ, մշեցի եմ, մշեցու թոռ եմ, արմատներով, բայց ցավոք սրտի, ինձ համար ցավոք սրտի, սա ինձ չի փրկի, եթե ես չապաշխարեմ։ Մեզ համար ցավոք սրտի, սա մենք մատափաթաթան ենք անեմ, եւ սանով բավարարվում, բայց սա մեզ փրկություն չի, մեր փրկությունը Հիսուս Քրիստոսի մեջ է։ Մեր փրկությունը Քրիստոսի Սուրբ Արյան մեջ է, եւ այդ մենք ասեմ, որ ես պիտի անցնի, թե Հայաստանը պիտի անցնի, թե ամբողջ աշխարը պիտի անցնի, ասո խոսքը այդպես է ասում, նոր երկիր եւ նոր երկինք պետք է գա, եւ երանի նրան, ով որ այդ նոր երկրի, այդ նոր երկնքի անշարժ թագավորության մեջ բաժին կունենա, եւ այդ անշարժ թագավորության քաղաքացի կլինի, իսկ այդ անշարժ թագավորության քաղաքացի միայն ու միայն կարող է դառնալ այն մարդը, ով որ երկրորդ անգամ է ծնվում։ Առաջի անգամ մենք ծնվել ենք մեր մեղավոր ծնողներից մեղավոր էությամբ, բայց երկրորդ անգամ նրանք, ովքեր ծնվում են Սուրբ Օրից, Եկնավոր Աստծուց, Սուրբ էությամբ, այդ մարդիկ, եթե մնան այդ սրբության մեջ, ապաշխարեն մինչև վերջ, պիտի ասնեն Եկնային Փառքին, որ Տերը պատրաստել է։ Դա մարդ թող Տերը օգնական լինի, ես չեմ ուզում երկարացնեմ։ Իմ խնդրանքը, որտեղ որ ես այսօր, երբ որ քուտոն գնաս, մի հատ լուքես հարց տուր, Երկրավոր թագավորությանը թմար, հարկ ես տալիս, աշխատում ես, ընտանիք ես պահում, ծառայում ես, ամեն ինչ անում ես, որ այդ մարմնավոր մի քանի տարին լավ անցկացնես։ Շատերը Հայաստանից փախնում են, արտասահման գնան, որ ընդեղ լավ մնան, շատերը արտասահմանից Ամերիկա, Ամերիկայից Ավստրալիա, Ավստրալիայից Հայաստան շրջում են, որ մի կեր մի տեղ ապրեն, բայց իսկական հավիտենական թագավորության համար, որտեղ որ հավիտյան պիտի լինես, ինչ ես անում, ծրա վրա մտածի։